Բարի երկու սիրելի ռադիո լսողներ եւ հեռուստատեսի տողներ, եթերում Փարոս հեռուստացրագրի հերթական թողարկումն է։ Հարգելներս, այսօրվա մեր հիմնական նյութը կրկին պետք է լինի ուրեմն Միացյալ Նահանգների ընտրությունները, եւ այսօր ունեմ հետաքրքիր հյուրեր, որոնք հետաքրքիր ձևով պետք է լուսաբանեն կարևորությունը վաղվա ընտրությունների։ Մեկ համայնք, մեկ ցայն, մեկ ցայն։ Օգտվենք մեր բոլոր քաղաքացիական իրավունքներից։ Մեր բոլոր քաղաքացիական իրավունքները։ Քվեարկենք իօքուտ Արտաշես Քասախյանի, Կալիֆոռնիայի նահանգային համագումարի պաշտոնին։ Anthony Portantino-ի, Կալիֆոռնիայի սենատի պաշտոնին։ Catherine Barger-ին, Los Angeles-ի մարզբեդարանի համար։ Այո, քվեարկենք Glendale College-ի Measure GC համար։ Իբրև Միացյալ Նահանգների քաղաքացի, քվեարկելը ձեր իրավունքն է։ Իսկ որպես հայ մեր միասնական ուժն է։ Միասնաբար քվեարկենք նոյեմբերի 8-ին։ Vote on November 8th։ Մասնակցենք ընտրությունային։ Հզորացնենք մեր համայնքը։ Հարգելի լսարան, ուրեմն վաղը արդեն իսկ կայանալու է, այսինքն վերջանալու է ընտրությունները։ Առավոտյան ժամը 7-ից սկսյալ մինչև երեկոյան ժամը 8-ը, ովքեր որ չի ընտրել, մի մարդու նման ուղղակի պարտավոր է գնալ եւ իր քաղաքացիական պարտքը տալ, թե հոգեկան հանգստություն կզգա ինքը, թե կօգտվի այս երկրի կարևորագույն այն հնարավորությունից, որը որ շատ երկրներ չեն տալիս մեր տեսակի ժողովրդին կամ մեր նման ժողովրդին, եւ ինչու՞ չէ նաեւ ունենք թեկնածումներ հայ դատի կողմից, ուրեմն առաջ քաշված թեկնածումները, որոնք արդեն իսկ իրենց կենսագրությամբ, իրենց գործելավոճով, գործելաձևով փաստել են, թե ինչ են ընդունակ եւ ինչ հնարավորություններ եւ կարողություններ ունեն անելու։ Այսօր մենք կրկին մեր ուրեմն եթերաժամը պետք է նվիրենք քաղաքական այս կարևորագույն ուրեմն գործնեությանը։ Այդ կապակցությամբ այսօրվա Փարոսի հյուրն է ուրեմն հայ ոսի ներկայացուցիչ Ստեփան Բոյաջյանը, և երկրորդ բաժնում մեզ կմիանա Գլենդել քաղաքի քաղաքային խորհրդի անդամ մեր հայրենակից Զարե Սինանյանը։ Հարգանքներս Անգեր Բոյանջյան, շնորհակալություն եմ այս հրավերքը ընդունելու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարի սիրաններից, ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալ եմ, որ արդյոք ուտակ որ այսօր մեր ցայն եւ մեր միտքերը բաժնենք մեր ժողովրդին հետ։ Շնորհակալություն։ Անգեր Բոյաջյան, հայ ոչը դա մի շատ լուրջ կարևորագույն ուրեմն հաստատություն, ուրեմն արդեն հաստատվեց այս ափերի մեջ եւ իր լուրջ գործնեությունն է ծավալում շատ կարճ ժամանակ հետո Միացյալ Նահանգների քաղաքական դաշտի մեջ ունեցավ իր ուրույն տեղը եւ քաղաքական դաշտում քաղաքական մարտիկ ընդունեցին, որ այո, հայությունը ունի քվե, հայությունը ունի այսքան քվե եւ այսքան քվեի հետ հաշվի նստում։ Փորձենք այսօր ավելի լուսաբանել մեր հանրությանը իրականության մեջ հայ ոչի նպատակը, հայկական քվեի կարևորությունը, ինչու այս գաղափարը մեջտեղ եկավ եւ այս գաղափարը մինչ օրս ինչ տվեց մեզ իբրև համայք։ Նախ եւ առաջ հայ ոչը ներգրավեցին ամերիկյան քաղաքական համակարգին, ժողովրդավարական համակարգի մեջ ամենակարևորագույն արժեք ունեցող աշխատանքները մեկը, որտեղ հայ ոչը հանդես կգա այսօր քանի երրորդ անգամ լալով, ավելի բազմացնելով հայ քվեարկողներու թիվը։ Նախ եւ առաջ ոյ մեկ քաղաքացի արձանագրել ինքնին աշխատանք է, եւ հետո երբ ստեղծվի այդ մեքենան, այդ կարողականությունը, այդ պոտենցիալը, անիկա կորձի վերածելը երկրորդ հրամայականը դառնա։ Եվ ադոր սեմինինգ այսօր մենք հսկայական թիվ ունենք հայերու, որոնք գտնագին հարավային Կալիֆոռնիայում են, հատկապես երբ որ խոսենք Գլենդել եւ շրջակայք քաղաքներու մասին, ուրեմն հսկայական թիվը պետք ունի լալու քաղաքական մեկ բրունցքի պրև ներգայացող հավաքականությունը, եւ հայ ոչը փախտավոր է, որ ունի իր յետին հայ համայնքին մեծ համայնքը, որ գծայնացի իրեն գարցականքի իր հրավերներուն, և մասկի գազ մեկ քաղաքական աս մեքենայի։
Անգեր Բոյանջյան, հայ ոցը իր կողմնալի մի կառույց է դարել, որի մեջ ընդգրկված են տարբեր կազմակերպություններից, համայնքի տարբեր հատվածներից, ահել, ջահել, երիտասարդ, մեծ, փոքր, արդեն իսկ լավողջունելի է, որ համատեղ ուժերով մի թիմ դարձած մի նպատակ են հետապնդում։ Մինչ օրս ինչ տվեց հայ ոցը մեզ, ինչքան հեշտացրեց այս ընտրական պրոցեսը, որտեվ գիտենք յուրաքանչյուրս արդեն կան հայկական կազմակերպություններ, ոչ հայկական կազմակերպություններ, և յուրաքանչյուրն էլ ուզում է իր հերթին, իր ձևով օգտակար դառնալ ընտրություններին, այս կամ այն թեկնածուներին, կարևոր չէ, բայց եւ այնպես վերջիվերջով հաշվի են նստում առաջի հերթին հայ ոցի հետ, իբրև կազմակերպություն, որը համադրում է այս բոլորին։ Հայ ոցը այս ամենը կողքովքր է, որ նախ դարձավ միակ շարունակապար ներգա ցայնը քաղաքական պեմի մեջ, որ գներգայացին հայ ժողովուրդը։ Ուրեմն անիգա իր հատկությում ու գտա, ժամանակի ընթացքին ժողովուրդը տեսավ, մեր այ ժողովուրդը տեսավ, որ հայ ոցը շարունակապար ներգա է, հայ ոցը միշտ բադնեշի վրա է։ Եվ ադոր պատճառով սկսավ նաև ալավելի խոր և իմաստուն իմ ձևով վստահել հայ ոցի առաջադրանքներուն և ընտարաչել անոր գոչին։ Ուրեմն հայ ոցը հիմա կորցնական իմաստով մեզի գուտա այդ մգանը, որմով մենք կարենանք պետք եղած քաղաքական արդյունքները ցերկ ցկել, նախորդ ընտրություններուն տեսած ենք, և այս ընտրություններուն ալ մեր հիմնական չափանիշը, մեր քերջ նպատակը, որ համեմատությամբ պիտի կարենանք հայ ժողովուրդը քվեադուպ տանել։ Այսինքն, երբ որ Ամերիկա ոչ հայ ընդրողը 70% համեմատությամբ քվեադուպ է տա, հայ քվեարկողը 70 կամ ավելիով պիտի ներգայանա, թե ոչ հայ ժողովուրդը ետ պիտի մնա։ Ուրեմն հայ ժողովրդին հայ ոցին հաջողության չափանիշը հայ ժողովրդի մասնակցության թիվն է։ Հիմա երկրորդ, նույն կանգարևոր, բայց երկրորդ նպատակն է թեկնածուներու հաջողությունը։ Այս պարակային ունենք 40-րդ ընդրաշրջանի համար մեր հայ զավակը Արտաշես Կացախյանը, ունենք ստեյթ սենետի աթորնի համար Անտոնի Պորտանտինոն, որուն հայտադը նեցուկ կանգնած է, և բազմաթիվ այլ թեկնածուներ, կոնգրեսմեն Շիֆը, ինչ որ վերաբերի կոնգրեսի համար, և այն։ Ուրեմն ինչպես էսի չափանիշերը մեկը հաջողության ինչ համեմատությամբ գետանք կվեադուպ, և այլ չափանիշը մեր նեցուկ կանգնած թեկնածուները որ համեմատությամբ կհաջողին։ Անգեր Ստեփան, հայ ոցը կարելի է համարել որպես ANC կամ Հայդատի մի մասնաճյուղ, որը հենց նպատակն է այդ ուղղությամբ աշխատելու։ Անշուշտ, հիմա Հայդատը ինքը իր առհասարակ քաղաքական աշխարհի մեջ իր ներկայությունը ունի և գաշխատի Արորիայի կետնի վրա, ոչ թե միան ընտրությունները ընթացքին, ընտրություններու միջև նաև տարբեր տեսակի ընդրված անհատներու հետ, տարբեր պաշտոններու, տարբեր մագարտակներու խնդիրներ լուծելու Թաշնակցային մագարտակի վրա, միջազգային խնդիրներ, Հայաստանի վերաբերող խնդիրներ, դեղական մագարտակի վրա քաղաքապետական խորհրդի հետ դեղական խնդիրներ, ինչպես սպոսայքիներու, պարկերու, ծառայություններու հետ կապված նյութեր։ Ուրեմն Հայդատը այս կորձը շարունակապար կդանի։ Հայ ոցը իբրև իր ձևով ընդրական մեքենան, ընդրական ժողովուրդը և քվեադուպը գամրջող մեքենա, ըստեղ ձված է, նախաձեռնությունն է Հայդատի, որպեսզի կարենանք ատկիչ առաջվա ասածս իրագործել։ Մենք մեր օրագարկը ունենք իբրև քաղաքական կազմակերպություն, բայց անոր գողքին էլ որպես voter education, պետք եղած նյութերը փոխանցող, դեղեկությունները փոխանցնող այդ մեքենային իբրև հրող մեկուշ։ Ուրեմն զուգահեռ իրարու կամփոխչացնեն Հայդատի նախաձեռնությունն է, և մենք շատ բարդ ենք, որ հայ ժողովուրդն էլ կընդառաջի մեր հրավերը։ Շատ բարի։ Հայ ոս արդեն դարձել է մեր ժողովրդի ամենալավագույն արժեքներից մեկը այս համայնքում։ Հարգարժան լսարան, ուրեմն ուզում եմ կրկին անգամ հիշեցնել, վաղը առավոտյան ժամը 7-ից մինչև երեկոյան ժամը 8-ը, ովքեր որ չի հասցրել աբսենցի բալետներով, այդ թղթիկներով քվեարկել, ուրեմն պետք է տնից դուրս գաք և հասնեք ընտրատեղամաս և ձեր քվեն հենց այնտեղ տաք։ Եթե ունեք, կունենաք որոշակի խնդիրներ, անպայման այնտեղ հայախոս, ուրեմն մեր հայրենակիցները կլինեն, կընդառաջեն ձեզ։ Եթե կունենաք փոխադրամիջոցի կարիք, կարող եք զանգահարել 818-724-93-73 հեռախոսահամարին։
կրկնում եմ, ընթացքում էլի կրկնելու եմ այս համարը 818-724-93-73։ Իսկ եթե կունենաք այլ հարցեր կապված ընտրությունների հետ, կարող եք զանգահարել Հայ Ոցի գրասենյակ 818-806-86-83, 806-86-83։ Ուրեմն անցնենք կարճ դադարի, որից հետո կվերադառնանք և ավելի կլուսաբանենք, թե ինչքանով է կարևոր այսօրվա մեր ընտրությունները։ On November 8th, we will make the most important decision for our community's future. The most important decision. The most important decision. You have the power. You have the power to be a deciding factor. Each and every vote will make a difference. Each and every vote can make a difference. You matter. If you think you don't matter, think again. Think again. Elections have been won and lost by 2 votes. 10 votes. 50 votes. So think again. You matter. Your family matters. Your friends. Colleagues, neighbors, next door neighbors, friends, cousins, sister. The Armenian vote matters. Last year we made history when over 166,000 of us marched for justice on April 24th. 166,000. And this year, with over 60,000 strong. 60,000 strong. We need to transfer that energy to the ballot box where it matters. No, no, not need to. We have to transfer that energy to the ballot box. It's our obligation. Our obligation. To our past. To our collective past. To our future. Our collective future. All eyes are on us. Let's be the deciders. The deciders of our future. So stop talking about the election. And vote. Vote from home. Or on November 8th. November 8th. However you choose is up to you. It's up to you. Vote on November 8th. Just vote. Հարգաժան լսարան, շահունակում եմ զրուցս հասարակական գործիչ, Հայ Ոցի ներկայացուցիչ Ստեփան Բոյաջյանի հետ և այսօրվա մեր հիմնական նյութն է վաղվա ընտրությունները, որ մեզ համար, բոլորիս համար շատ կարևոր է։ Շատ կարևորը մեր հայկական ձայնը, մեր հայկական ձայնի, ուրեմն ոչ միայն կրկնապատկելը, այլ եռապատկելը, որովհետև մեր հայկական ձայնից է կախված լինելու, եւ ընդհանրապես այդպես էլ է եղել, որ այս երկրի իշխանությունները ինչպես պետք է վերաբերվեն մեր ազգի հետ, ոչ միայն մեր ազգի հետ, այլ մեր ազգով նաեւ, ինչու՞ չէ, մեր երկրի հետ, մեր երկրի քաղաքական դաշտի հետ։ Շնորհակալ եմ, Անգեր Բոյաջյան։ Ըստ ինձ, հաղթանակ եւ պարտություն քաղաքականության մեջ փոխաբերական է կամ հարաբերական է։ Ըստ ինձ հաղթանակ կունենանք, եթե մեր ձայնը կրկնապատենք կամ եռապատենք։ Իհարկե ցանկալի է, որ մեր թեկնածումները շահեն։ Ըստ ձեզ ինչպիսին է, որպես Հայ Ոցի ներկայացուցիչ։ Շատ ճիշտ է։ Քաղաքական դաշտը, ընդրական դաշտը, ժողովրդավարության համակարգը, այդպիսի համակարգը չէ, որ գառուցված է, որ հաղթողը կմնա և բարձվող դունգեր տա և վերջ։ Շարունակական մասնակցությունը հրամայական է։ Շարունակապար մասնակցիլը հրամայական է։ Այսօր ես տուն գանք, անհատներ գան, որպես տեկնազու, որպես կոզիչ, բայց միակ հաստատ շարունակելին համայնքն է, քաղուտն է։ Ուրեմն այդ քաղաքական մգանը, իբրև քաղուտ զորավոր բահելը, քեր կարևոր է։ Ուրեմն թիվ մեկ հրամայականը բնականաբար կդառնա այդ։ Ուրեմն մեր հաղթանակ ու բարդությունը անհատներով կամ թրվակներով կամ դարիներով չէ սահմանվի։ Մեր հաղթանակը շարունակապար ներգրավելով, շարունակապար նախորդը կերազանցելով և ավելի ինցկտելու մեջ է, որ պետք է գտնանք։ Ես հիշում եմ, օրինակ բերեմ Գլենդել քաղաքին, եթե հետ դառնանք 15 տարի առաջ, ունենք ընդամենը 1 հոգի քաղաքային խորհրդի անդամ, և սիրելի հեռուստատեսողներ, հենց այս քաղաքական պրոցեսն էր, այս խմորումներն էր տարեց տարի, տարեց տարի, հետ սետը մեր հայկական քվեն ավելի շատացավ և ունեցանք
ոչ միայն 3 քաղաքային խորհրդի անդամ, այլ նաև բազմաթիվ հայորդիններ, որոնք կամաց տեղավորվեցին տարբեր պետական ուրեմն լծակներում եւ այսօր մեր այս տարածաշրջանի ղեկավարման պրոցեսի մեջ կամ ղեկավարման մարմինի մեջ իրենց ուրույն դիրքը ունեն։ Շատ կարեւոր է, որպեսզի մենք բազմապատկենք մեր ձայնը, ասենք թե մեր ուժի ինչքան է այս երկրի մեջ։ Միգուցե տարբեր մարդիկ, տարբեր տարիքային հասկացողության մեջ հայկական ուժը դիտում են կամ չափում են այլ չափանիշներով, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ ուրեմն 21-րդ դարում ողջ աշխարհում ամենահզորը այն ուժն է, որը ունի շատ քանակությամբ ձայն։ Ընկեր Բոյաջյան, վաղը վստահ եմ, որ կլինեն թերություններ, կլինեն խոչընդոտներ, մեկի անունը չի լինի, մեկը իր, չգիտեմ, ID-ն կամ անձահաստատող փաստաթուղթը չի ունենա, այս դեպքում ինչպես պետք է լինի, խնդրում եմ լուսաբանեք, ինչպես վերաբերվեն մեր քաղաքացիները։ Շատ բարականեր բիրլան, մանավանդ մեր բարակային, ուր դարպե տեսակի ուղղակրությամբ մեր անունները կրված է այստեղ, այստեղ կամ այնտեղ, կամ այդ ինչ չենք ունենար որոշ փաստաթուղթ, կամ կացած գլանք սխալ քվեարկման կետրոնը, ուրեմն որևէ մեկ բարակայի, պետք չէ ընդունենք մեկ եթե մերժե մեր քվեարկելու իրավունքը։ Մեր ամենամեծ բարեկամը provisional ballot-ն է, որևէ մեկ բարակայի, որ որևէ մեկ անհատ, որևէ մեկ բադրվագով իրեն չդրվի քվեաթղթի կամ չգտնան դոմարներուն մեջ, գսե գխնդրեմ provisional ballot-ը ստանալ։ Եվ որ այդ provisional ballot-ը ստացվի, այսինքն provisional ballot-ը այդ քվեաթղթիկն է, որ հավելյալ վավերացման գարիկ ունի նախքան որ ընդունվի որպես ճիշտ քվե։ Ուրեմն նախքաշովին չագերդյալ նորմալ քվեները, հետո այդքեդով վավերացվել է այդ provisional ballot-ներն, անոնք ալ գուկան ավելնալու քվեարկողներու ցանգին։ Ուրեմն որևէ մեկ բարակայի պետք չէ վարանենք, պետք չէ հուսախապլանք, պետք չէ վրտովինք։ Եթե ասեն սխալ դեղն ես եւ հերու գերեւնա մյուս տեղի հետալ, ճիշտ տեղի հետալ, ես էլ չէ որ վազգանցնենք եւ դուն գվերաթարնանք։ Սխալ դեղեն գուզենք provisional ballot եւ կամ փոխչացենք provisional ballot-ը։ Քվեն գահաշովի, եթե իրավացի քվե։ Շատ բարի։ Հարգելիներս, վստահ եմ, որ յուրաքանչյուր ընդրատեղամասում պետք է ունենանք հայախոսներ, հայախոսները, որոնք պետք է օգնեն ձեզ։ Բայց եւ այնպես, չգիտեմ, քանի ընդրատեղամասներ կարող են լինել, որովհետեւ այս տարվա ընտրությունը շատ մեծ է, ամենափոքր մակարդակից մինչև ամենաբարձր մակարդակը, բայց եւ այնպես հիշեցեք, խնդրում եմ, այս համարը 818 806 86 83 818 806 86 83 հայ ոչի գրասենյակն է։ Եվ յուրաքանչյուր պարագային, եթե կարեք եք ունենաք որևէ օգնության, կարող եք զանգահարել այստեղ։ Իսկ այն անհատները, որոնք չունեն փոխադրամիջոց, հանձինս մեր տատիկների, պապիկների կամ այն մարդ, այն հայորդիների, որոնք որ առողջական խնդիրներ ունեն, կարող եք զանգահարել 818-724-93-73 հեռախոսահամարին, սիրահուժար ձևով ձեզ, ձեր ուրեմն տանից տեղափոխեն մինչև ընտրատեղամաս։ Ընկեր Բոյաջյան, ընդհանրապես ունենք 2 րոպե այս բաժինն ավարտելու։ Խնդրում եմ լուսաբանենք մեր հանրությանը, մենք ուրախ ենք, որ ունենք հայնակից մանավանդ Արտաշես Քասախյանի նման մի հայորդի, որը արդեն իսկ կենսագրությունով փաստել է, թե ինչի է, ինչ է արել, երբ ստացել է հայության քվեն, հայության համար, եւ այսօր բոլորիս երազած օրն էր, որ Արտաշեսին տեսնենք 10 քայլ բարձր հարթության վրա։ Ինչպիսի խնդիրներ ունենք մեր համայնքում կամ որ ոլորտներն ենք ուզում բարելավել, որ հենց Արտաշեսին ենք այսպես ասած դրել առաջին գծի վրա եւ մեջքից պետք է գնանք։ Ամեն ինչ առաջ Արտաշեսը, հատկապես Արտաշեսի մասին խոսելով, հարազատ մարդ է, թափանցիկ մարդ է, անգերձ մարդ է։ Եվ ադիգա իր նկարակրի գետերը բիրիչից է դունը, երբ որ ինքը բարձրանա եւ երթա Սակրամենտո։ Մենք ինչ պիտի սպասենք։ Մենք պիտի սպասենք իբրև Ամերիկայի քաղաքացիներ, ավելի ընդլայնված ծառայություններ, մեր երեց դարեցներու ծառայություններու ինչ որ վերաբերի հանրային դպրոցներու գաբակցությամբ, մենք կսպասենք ավելի լավ ծառայություններ ինչ որ վերաբերի առողջապահություն, սպոսայքիներ եւ այլն եւ այլն։ Ուրեմն մեր ակնկալած ան է, որ ինքը այս թրոշը առնի իբրև քաղաքացիներ, հայկական թրոշը առնի հայկական օրագարկերու մեջ եւ երկուքը զուգահեռ իրարու միասնապար աչքով դանի Սակրամենտոյի մեջ։ Ուրեմն մենք բادرվակ գտնելու ժամ չունենք։
Արչևնից մնացած է այս հիմա գվնե 24-ուգես ժամի հետք վերջացած է։ Այլ մի անգխոսինք անցյալ գադարյալի մասին։ Հիմա գվնե հաջորդ 24-ուգես ժամը մեր միակ առիթն է այս ընդրաշրջանի ընթացին, ընդրաժամանակամիջոցին մասնակից դառնալու, խոսքը գործի վերածելու։ Եվ մեր համայնքը վստահ են, որ մի դեն տարաչի։ Ուրեմն մարդահրավերը Արչևնից է հաղթանակն էլ 24-ուգես ժամին։ Շատ բարի։ Հաջողություն եմ մաղթում հայոցի աշխատանքներին, վստահ եմ, որ այս հաստատություն, այս ազգային արժեքը ավելի պետք է հզորանա և իր ուրույն տեղը պետք է ունենա Միացյալ Նահանգների մեծ քաղաքական դաշտի մեջ։ Արգարջյան լսարան, ուրեմն 818-806-86-83 հեռախոսահամարը կրկին անգամ ձեզ մոտ գրանցեք, կարճ դադարից հետո մեզ կմիանա նաև Գլենդելի քաղաքային խորհրդի անդամ Զարե Սինանյանը։ Մեկ համայնք, մեկ ցայն, մեկ ցայն։ Օգտվենք մեր բոլոր քաղաքացիական իրավունքներից։ Մեր բոլոր քաղաքացիական իրավունքներն։ Քվեարկենք իօքուտ Արտաշես Քասախյանի, Կալիֆոռնիայի նահանգային համագումարի պաշտոնին, Էնթոնի Պորտենտինոյի, Կալիֆոռնիայի սենատի պաշտոնին, Քաթրին Բարգերին, Լոս Անջելեսի մարզբեդարանի համար։ Այո, քվեարկեք Գլենդել քոլեջի Մեժեր Ջիսի համար։ Իբրև Միացյալ Նահանգների քաղաքացի քվեարկելը ձեր իրավունքն է։ Իսկ որպես հայ, մեր միասնական ուժն է։ Միասնաբար քվեարկենք նոյեմբերի 8-ին։ Vote on November 8. Մասնակցենք ընդդրությունային։ Հզորացնենք մեր համայնքը։ Հարգարժան լսարան, այս պահին մեզ միացավ ուրեմն Գլենդելի քաղաքային խորհրդի անդամ մեր հայրենակից Զարե Սինանյանը, որը արդեն ոչ միայն ուրեմն անցել է այդ բոլոր օհոբոհերով ընտրական, շատ լավ իր կաշվի վրա զգում է ինչ է նշանակում հայ ոցը, հայկական քվեի ուժը, ինչու՞ չէ նաև ընկերություն են անում թեկնածուների հետ։ Եվ այսօր փորձենք լուսաբանել իրականության մեջ, թե ինչ է տեղի ունենում այս համայնքում և մեր հանդեպ ինչպիսի ուժեր կան, որոնք որ թեկուզ և չեն երևում, բայց և այնպես ուրեմն քաղաքական դաշտի մեջ տիրում է այսպես ասած խխմորումներ, որը կարելի է ասել չակերտավորված արճակատում կամ պատերազմ։ Բարև ես եկել, պարոն Սինանյան։ Բարի երեկո, Պալավեկ ջան, լավ, շնորհակալություն։ Արդեն երկար ժամանակ է բոլոր հեռուստատեսություններից ժողովուրդը լսում է ինչ է տեղի ուր ընտրությունները, որ պետք է ընտրություններին մասնակցի, որ ունենք թեկնածումներ։ Փորձենք այսօր մի քիչ ավելի, այսպես ասած, եթերային էթիկայից անցնենք դեպի տնավարի, տնական էթիկա։ Ինչ այսօր իրականության մեջ կատարվում։ Արտաշես Քասախյանը, հատկապես մեր ընկերը, դիմացը գիտենք ով է թեկնածում և գիտենք ինչպիսի ուժեր են այնտեղ, փորձենք լուսաբանել, թե ինչպիսի ուժեր են այնտեղ և ինչ ահռելի գումարներ են ծախսում և ինչպես ենք մենք դուրս եկել պայքարի և մեր հիմնական զենքը, որը պետք է լինի։ Շատ լավ, այսպես ինքան ծավալուն հարց էր, բայց փորձեմ հակիրճ պատասխանել, Վարավեկ ջան։ Ուրեմն մենք հասել ենք մի տեղ մեր համայնքի այսպես քաղաքական կայացման գործընթացի մեջ, մի կետի ենք հասել, որ փորձում ենք հաջորդ քայլն անել, արդեն հաջորդ տրամաբանական քայլը, որ երևի շուտ պետք է արած լինենք, դա է այսպես քաղաքային մակարդակից ավելի մի քիչ բարձր թիրախներ տնելու նահանգային մակարդակի գրասենյակներում մեր ընտրյալներին ընտրելու։ Անցյալում ունեցել ենք ներկացուցիչ Փոլ Գրիգորյանը այս տարածքից, բայց դրանից հետո դա ընդհատվել է, այսինքն այսպես կայուն չի եղել, էլի, որ ոնց որ Գլենդել քաղաքում արդեն ուզեն, չուզեն, մեզ սիրեն, ատեն, ինչ ուզում են անեն, ոնց ուզում են մտածեն մեզ, մեր հայերիս մասին, միևնույն է փաստը մնում է փաստ, որ մենք կարողանում ենք քաղաքային խորհրդի անդամներ ընտրել այն մարդկանց, որոնց համայնքը համակրում է։ Հիմա փորձում ենք նման իրավիճակ ստեղծել նախանահանգային մակարդակով։ Իհարկե այս ամենը երբեք ինքնանպատակ չի եղել, սա արվում է, որպիսի մեր համայնքի շահերն էլ, ինչպես նաև քաղաքի բոլոր բնակիչների շահերը, համապատասխան ձևով ներկայացված ու արտահայտված լինեն կառավարական մարմիններում։ Դրան
ինչ որ մակարդակով քաղաքում հասել ենք, փորձում ենք նահանգային մակարդակով անել, այս քայլին ենք դիմել, ունենալով շատ լավ տեխնացու, մի մարդ, որը իր մարդկային տվյալներով, որակներով, իմ կարծիքով բոլորիս հպարտացրել է միշտ, մի մարդ, որ իր քաղաքական գործունեության ընթացքում 11.5 տարի Գլենդել քաղաքի քարտուղար լինելով ապացուցել է իրեն որպես արտակարգ հասարակական գործիչ, արտակարգ հանրային ծառա, շատ լավ քաղաքական նաև գործիչ եւ Արտաշես Խասխյանի մասն է խոսքը իհարկե։ Այսօր նա իր տեխնատությունը դրել նահանգային համագումարի պաշտոնի, այսինքն նահանգային օրենսդիր մարմնի ստորին պալատի համար։ Եվ իհարկե այն ուժերը, որոնք տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ այդ պաշտոնները իրենց ձեռքերում են պահել, փորձում են ընդդիմանալ մեզ, փորձում են մեզ որպես համայնքի մեզ մեր տեղ դնել։ Սրանից 20 տարի առաջ մեր տեղը մեր տներն էին։ Հիմա ընդունում են, որ մեր տեղը միգուցե քաղաքային խորհուրդն է։ Մենք չենք համաձայնվում իրենց հետ, մենք կարծում ենք, որ մեր տեղը այն տեղն է, որտեղ որ մենք արժանի ենք լինելու։ Եվ իրենք մեզ հակառակն են ուզում ապացուցել, եւ դա ապացուցում են փաստորեն մեր դեմն առնելով։ Հիմա Արտաշես Խասախյանի դեմ կանգնած է մի այսպես կոալիցիա, այդպես անվանենք, տարբեր շահերի, գիտեք, նույն բոլոր ընդհանրական շահերը։ Միակ ընդհանրական շահը, որ նրանք այս պահին ունեն, դա մեզ մեր տեղը նստացնելն է։ Եվ իրար հետ համագործակցելով, հսկայական ֆինանսական ռեսուրսներ ունենալով, նրանք ասեմ այս երկու փուլերում ընտրության, մինչ հունիսի եւ հունիսից հետո, արդեն միայն չարտեր դպրոցները Արտաշեսի դեմ ծախսել են 2.2 միլիոն դոլարից ավել գումար։ Դա միայն մի ուժն է այդ կոալիցիայի։ Չարտեր դպրոցները, հարգելիներս, ուրեմն ինդիկատիվ ունեցեք, որ թուրքական լոբինգի հովանուտակ են աշխատում, թուրքական դրամներն են սրանք։ Արդեն իսկ գիտեք, հա, գիտակցենք, թե ում դնենք դուրս եկել ու ինչպիսի ուժերով։ Եվ այս ուժերը նորից կրկնում եմ, այսպես համագործակցաբար մեր դեմ են պայքարում են շատ լավ տեխնացու Արտաշես Խասախյանի դեմ, որը լավ տեխնացու է բոլոր բնակիչների համար այս տարածքի, այսինքն նա իրոք ապացուցել է, որ լավ հասարակական ծառայող է։ Եվ տեսնենք, թե ինչ է լինելու վաղը։ Հիմա թե ինչ է լինելու, մեզանից է կախված։ Բացի դրանից, Արտաշես Խասախյանը նաև այդքան տարիներ շարունակ կազմակերպեց գլենդելյան ընտրությունները, ոչ միայն գլենդելյան ընտրությունները, այսօր ժամանակն է եկել, որպեսզի այդ մարդուն իբրև մարդ, իբրև հայ, իբրև ընկեր, իբրև այս քաղաքում բնակ, ուղղակի փոխադուցենք, ասենք, ապրես Արտաշես ջան, այնքան լավ կազմակերպեց իր, որ ոչ մի խնդիր չունեցանք եւ դու մեր հայի անվան հետ ոչ մի սև բից չեղավ աստորեն միացան։ Ոչ միայն դա, այլ մի բան էլ ասեմ, Արտաշեսը այնպես չի, որ ասենք քնում արթնանում երազում է ինչ որ պաշտոնի համար, այս պաշտոնի համար, սա Արտաշեսի համար լուրջ բեռ է, այսինքն այս դաժան ընտրապայքարով անցնելը 1.5 տարի եւ հետագայում ընտրվելուց հետո նա նորից շարունակելու է այդ քաղաքական պաշտոնի բեռի ռուսերին կրել, ընտանիքից կտրվելու է որոշ չափով, որովհետեւ որը 4 օր պետք է սակրամենտոյում լինի, իսկ ընտանիքը մնալու է Գլենդելում, երեխան փոքր, աշխատավարձի իմաստով որևէ բան չի շահել, ընդհակառակ կորցնելու է, ուզում ասեմ այս պաշտոն Արտաշեսի համար էլ կապված է լուրջ զողողությունների հետ։ Նա սա անում է իրոք ոչ միայն, ոչ թե իր անձնական շահի համար, այլ անում է մեր համայնքի համար։ Արտաշեսը այն մարդկանցից է, որոնք փառքացում մեր ազգում դեռ կան, մեր համայնքում կան, որոնք ի հաշիվս իրենց անձնական զոհաբերությունների պատրաստ են մեր ավելի ընդհանրական շահին ծառայելը։ Ահա թե ինչու Արտաշեսը սա անում։ Եթե Արտաշեսը Աստված մի արածց է, վաղը եթե պարտվի, Արտաշեսը համ աշխատանք ունի, համ իր ընտանիքն ունի, համ իր Գլենդել քաղաքում է բնակվում, այսինքն նշվում է, պարտվելու ենք մենք իրականում պարտվելու ենք մենք։ Հետևաբար չեմ էլ ուզում ասել, որ ինչ որ մենք իրեն որևէ ձևով ինչ որ փոխհատուցում ենք, ոչինչով չենք փոխհատուցում, մենք ինքներս մեզ այսպես էգոիստական փաստորեն ինքնաբավ լինելու նկարտումներով Արտաշեսին փորձում ենք աջակցել, որովհետև ժամանակն է, որ մեր համայնքը առաջ մեկ քայլ անի։ Շատ բարի ձեզ։ Հարգարժան լսարան, արդեն իսկ հասկացաք, որ համայնքն է ուզում, որպեսի Արտաշեսը այդ պաշտոնին գնա, որովհետև Արտաշեսը զրկանքների է ենթարկվելու իր անձնական կյանքում, բայց մեզ բոլորիս պետք են այդ աթոռները,
այդ հարթությունները։ Երբ որ դադարից հետո վերադառնանք, կվերհիշենք մի տվյալ, երբ քաղաքային խորհրդի տեխնազումների ընտրությունների ժամանակ հարցեր բարձրացվում, օրինակի համար Section 8-ը, որ այդքան շատ արծարծել ենք, բայց եւ այնպես բոլորս հասկացանք, որ նմանատիպ հարցերը հենց լուծում են ստանում այդ հարթության վրա։ Եվ այդ հարթության մեջ կամ այդ հարթության վրա պայքար տարավ, աշխատանք տարավ եւ հարցեր լուծեց հենց ինքը Զարա Սինանյանը, փորձենք հասկանանք, թե նմանատիպ ինչպիսի, ուրեմն, գործընթացներ կան, որոնք մեր ժողովրդի համար շատ կարևոր են, եւ դրա համար էլ ենք ուզում, որ Արտաշեսը այնտեղ լինի եւ այդ հարցերը լուծի։ Կարճ դադարից հետո կվերադառնանք։ On November 8th, we will make the most important decision for our community's future. The most important decision. The most important decision. You have the power. You have the power to be a deciding factor. Each and every vote will make a difference. Each and every vote can make a difference. You matter. If you think you don't matter, think again. Think again. Elections have been won and lost by 2 votes. 10 votes. 50 votes. So think again. You matter. Your family matters. Your friends. Colleagues, neighbors, next door neighbors, friends, cousins, sister. The Armenian vote matters. Last year we made history when over 166,000 of us marched for justice on April 24th. 166,000. And this year, with over 60,000 strong. 60,000 strong. We need to transfer that energy to the ballot box where it matters. No, no, not need to. We have to transfer that energy to the ballot box. It's our obligation. Our obligation. To our past. To our collective past. To our future. Our collective future. All eyes are on us. Let's be the deciders. The deciders of our future. So stop talking about the election. And vote. Vote from home. Or on November 8th. November 8th. However you choose is up to you. It's up to you. Vote on November 8th. Just vote. Սիրելի հեռուստադիտողներ եւ ռադիոլսողներ, շարունակում եմ զրուցել Գլենդել քաղաքի նախին քաղաքապետ եւ այսօրվա քաղաքային խորհրդի անդամ Զարա Սինանյանի հետ։ Եւ այսօրվա մեր հիմնական նյութն է վաղվա ընտրությունները։ Շարունակենք, պարոն Սինանյան։ Ուզում եմ վերհիշենք ընդամենը 1.5 տարի, եթե չեմ սխալվում, 2 տարի առաջվա մի դեպք, երբ դուք խոստացաք, որ ամեն ինչ անելու եք, որպեսզի Section 8-ի հետ կապված ինչ-որ մի ձևով խնդիր լուծեք կամ թեկուս ահազանգեք կամ այդ հարցը բարձրացնեք պատկան մարմիններին։ Եվ հիշում եմ, որ եթե չեմ սխալվում 150-160 սեկշնից բերեցիք։ Այո։ Եվ ես փարոսից հաղորդեցինք ժողովրդին եւ անկեղծ ասեմ, երևի թե մի 20-ից ավելի ժողովուրդ տեսնում էր շնորհակալությունը հայտնում, որ էսիշ լավ բան արեցիք, այ ասացիք, մենք էլ գնացինք, գրեցինք, ստացանք։ Ուզում եմ լուսաբանանք մեր ժողովրդին, թե ինչ ճանապարհներով անցար, ինչ դռներ թակեցիր։ Եվ եթե վաղը Արտաշես Քասախյանին ունենանք կամ մեր այլ տեխնացուներին ունենանք այդ հարցության վրա, արդյոք ինչպիսի աշխատանք կարող են մեջտեղ բերել մեր ժողովրդի համար։ Շատ լավ, Բալաբեկ ջան, ուրեմն մի քայլ հետ անեմ, ասեմ, ուրեմն ընտրապայքարի ժամանակ խոսում էին նրա մասին, որ հասկանում եմ, թե որքան լուրջ է Գլենդել քաղաքում այս ցածր եկամտով մաչելի բնակարանների խնդիրը, եւ բացատրում էի, որ քանի որ սա ֆեդերալ դաշնային հարց է, նահանգային հարց է, որոշող ոչ Section 8-ը, բայց ընդհանրապես մաչելի տների այդ խնդիրը, անհնար է խոստում տալ, որ գիտեք, ես ձեզ Section 8-ը կապահովեմ եւ այլն, դա անհեթեթ եւ ոչ ազնիվ խոստում կլինի, սակայն խոստացա, որ ես եթե ընտրվեմ, ամեն ինչ կանեմ, կպայքարեմ, որպեսզի ավելի շատ ֆինանսավորում բերեմ Վաշինգտոնից, որպեսզի այն հատկացումները, որոնք քաղաքն է անում դեպի մաչելի տների, այսպես, գոյությունը, անպայման առաջնակարգային դարձնեմ ինձ համար։ Ընտրվելուց հետո մի անգամից այդ
մեր հանձնարարականները տվեցի մեր աշխատակիցներին, 3 հատ մենք հասարակական հանդիպումներ կազմակերպեցի, ես կազմակերպեցի, որի ընթացքում ի զարմանս ինձ առաջին եւ երկրորդ եւ երրորդ այդ հանրային հանդիպումների ժամանակ, երրորդի ժամանակ ավելի շատ մարդ էր եկել, քան առաջինի ժամանակ։ Թե չէ, ընդհանրապես ինչպես էլում, առաջինին շատ մարդ է գալիս, երկրորդին քիչ, երրորդին ամենաքիչը։ Բայց հասարակություն համայնքում այնքան մեծ էր դրա կարիքը, որ կրկնում եմ, 3 հանդիպումներն էլ շատ ծվար էին եւ շատ մարդաշատ, երրորդում ամենաշատ մարդին, այսինքն սա էլ քաղաքին աշխատակիցներին եւս մեկ անգամ ապացուցեց, որ սա շատ լուրջ խնդիր է եւ ինչ որ լուծման դիաժանա։ Քաղաքապետ դառնալուց ես հետո ես այսպես օգտագործեցի իմ լծակները քաղաքական եւ հասկացեցի, որ այս հարցը իմ համար առաջնակարգային է, պրիորիտետ է ինձ համար, առաջնակարգ։ Ինչ ուրիշ հարց ուզում եմ լուծվի, սրանով պետք է մենք լուրջ զբաղվենք։ Ինչ որ բավարարված չէի աշխատակազմի աշխատանքի մեջ, խիստ նկատողություն արեցի հանրային ժողովի ժամանակ եւ այլն եւ այլն, եւ բացի դրանից նաեւ ճանապարհվեցի Վաշինգտոն։ Երևի 3-4 անգամ գնացել եմ Վաշինգտոն այդ տարվա ընթացքում եւ ամեն գնալուցս հանդիպում էի HUD-ի հետ, այդ Housing and Urban Development դեպարտամենտի հետ, որը զբաղվում է Section 8-ի հարցերով, այդ ֆինանսավորման հարցերով, եւ ամեն անգամ նշում էի մեր կարիքը, մեր անհրաժեշտությունը, եւ արդյունքում ինչ եղավ, որ իմ քաղաքապետության արդյունքում եւ ընթացքում 175 նոր մենք voucher ստացանք Section 8-ի։ Ասեմ, նման բան չի եղել իմ ընտրվելուց 5 տարի առաջ եւ չի եղել իմ քաղաքապետ լինելուց հետո։ Հետևաբար ինչու՞ն է հարցը, դու ասենք որպես քաղաքական գործիչ, քաղաքական կապիտալ ունես, այդ կապիտալը ներդրում ես այն հարցի մեջ, որը ուզում ես, որ լուծվի։ Ներդնես այս հարցի մեջ, սա կլուծվի, եթե ճիշտ ձևով ես մտնում։ Արգենես, քաղաքական կապիտալը դա հայկական, դա քվեի մասին է խոսքը։ Դա կապիտալ, այո, քվե, այո, քվեն է։ Քվեն է, վերջ։ Այո։ Եվ այն ուժը, որ ներկայացնում է Գլենդել քաղաքի քաղաքապետը, անհամեմատելիորեն փոքր է, ցածր է, քան այն ուժը, որը ունի, այն լծակները, որ ունի նահանգային համագումարի ներկայացուցիչը, այսինքն Արտաշես Քասախյանը, երբ որ ընտրվի, աստաստա մեր քվեներով, Արտաշեսը ունենալու է շատ ավելի մեծ լծակներ, քան ես, նա ունենալու է ֆինանսական հոսքերի շատ ավելի մեծ ակունքներ, քան քաղաքապետը Գլենդել երբևէ կարող է ունենալ, եւ նրա ձայնը բնականորեն նահանգային մակարդակով եւ դաշնային մակարդակով շատ ավելի լսելի է, քան Գլենդելի քաղաքապետի ձայնը։ Հետեւաբար այս համեմատական կարգով ասելով, իհարկե Արտաշեսը շատ ավելի շատ բան կարող է անել բոլոր հարցերով, այսինքն իհարկե մնանք իրատեսության սահմաններում, բայց բոլոր հարցերում համատաբար Գլենդելի քաղաքապետի իրավասությունների հետ իհարկե նա շատ ավելի շատ է ունենալու։ Եվ անցյալում Արտաշեսը ապահովել է, որ նա պատրաստ է ի շահս հանրության, ի շահս համայնքի զողողությունների գնալ, պատրաստ է առաջնային դարձել, պատրաստ է իր քաղաքական կապիտալը օգտագործել հաջողության հասնելու մեջ, հաջողության հասնելու համար, եւ սա է, սրանում է բանը։ Պարոն Սիլանյան, ցեղասպանության 100-ամյակին մենք տեսանք բազմահարուր հազարամոց հայորդիները, որ դուրս եկան պայքարելու, սակայն ընտրություններին, որը որ նույն հայ դատի հետ կապված խնդիր է, այսինքն քաղաքական կապիտալը, մեր հայկական ձայնը, մեր հայկական ուժը, հենց դա է, որ պետք է որոշի, այսինքն բացի քաղաքական այդ ակցիաներից, հա, քայլարշավներից եւ այլը, արդեն վերջաբան այսպես ասած քաղաքական կապիտալն է, որը պետք է այս երկրի իշխանություններին ինչ-որ մի ձևով համոզի, որպեսզի նեցու կանգնեն մեր հայ դատի արդար պահանջատվությանը։ Ինչն է պատճառը, որ մեր ժողովուրդը այդ նույն գիտակցությամբ դուրս չի գալիս ընտրությունները։ Մենք հուշում ենք, որ մնացել են ընդամենը 1.5 րոպե։ Ինչպիսի ինչ սխալներ կա բոլորիս կողմից, որ մենք չենք կարողանում մեր ժողովրդին հանենք ընտրության։ Երկու բան նշեմ, ուրեմն մեկը ըստ ինձ համայնքի միստվար զանգվածը դեռ չի հասկանում, թե ինչպես կարելի է այդ ազգային հպարտությունը իրականում արտահայտել, ինչպես կարելի է այն դրսևորել։ Քայլարշավի դուրս գալը 160,000 մարդու հետ լավ է, բայց քաղաքականապես որևէ երկարաժամկետ արժեք չունի։ Որևէ արժեք չունի, կներեք ճշմարտությունը ասեմ, եւ ես դա գիտակցել եմ հենց Քայլարշավի ժամանակ, երբ որ նայում էի, ճիշտ է, ինձ համար շատ տպավորիչ էր, ինչպես եւ բոլորի համար, բայց ես նայում եմ այդ 160,000-ի մեջ, ես տեսնում եմ 160,000 քվեարկող պոտենցիալ։ Եվ ասում եմ, այ տեսնես մի տարուց, երկու տարուց այս մարդիկ քվեարկելու են թե ոչ։ Թվերից են տալիս, որ մեծամասնությունը չի քվեարկում, բայց լավ, այդ քայլարշավով ինչի հասանք, եթե մենք չենք կարող այն վերածել
այդ թվերը, այդ միահամուռը, այդ միաբանությունը չեն կարող վերածել քաղաքական ուժի։ Ո՞ւմ է պետք այդ քայլ արշավը։ Երկրորդն էլ մենք բարդույթ ունենք ինչ-որ, որպես համայնք, քանի որ եկել ենք այն երկրներից, որտեղ քվեարկելը այսպես շատ սիմվոլիկ արժեք ունի կամ ընդհանրապես արժեք չունի, դեռ չենք կարողանում ընկալել նրա կարևորությունը եւ հետեւաբար ինքներս մեզ չենք կարողանում համոզել, թե որքան հզոր ենք մենք որպես քվեարկողներ, որպես քաղաքացիներ, որոնք պարտաճանաչորեն բոլոր ընտրություններին քվեարկում են։ Շնորհակալություն, պարոն Սինյանյան, հաջողություն եմ ողջունում ձեր աշխատանքներին։ Ձեզ եմ շնորհակալ, որ վաղը մյուս օրը հաջորդ տարիների ընթացքում այս նույն, ուրեմն, այսպես ասած, կոտրված աթոռին դուք եք նստելու նահանգային։ Չգիտեմ, անսկեր թե մաղթանք։ Ես եմ մտածում։ Շնորհակալություն։ Հարգարժան լսարան, ուրեմն, ձեր ձայնը իրականության մեջ արդյունք ունի եւ շատ կարեւոր է։ Գնացեք ընտրություններին։